Sou morancenzo, raiz do sa, do sa. Taço pilsa, pilsa, chapa e pulsa, chapa. Sou morancenzo, raiz do sa, do sa. Taço pilsa, pilsa, chapa e pulsa, chapa. Bara vner bolorin, yeterum noriz vdik shouna. Մեկ աստուն արցնում ասում է, «Տեր աստված, քո համար մի միլիոն տարին ի՞նչ է»։ Ասում է, «Մեկ վարկյան զավակս»։ Ասում է, «Իսկ քեզ համար ասում է, մի միլիոն դոլարն ի՞նչ է»։ Ասում է, «Մի կոպեկ զավակս»։ Ասում է, «Տեր աստված, ինձ մի կոպեկ փող տուր էլի»։ Ասում է, «Մի վարկյան սպասի զավակս»։ Մեկ աղոտ քանելով փողոցով գնում ասում է, «Աստված ջան, մի քիչ փող տուր էլի»։ «Աստված ջան, մի քիչ փող տուր»։ Մեկը ոտը պլստում են, գնում է դեդիսացան։ «Հանավ չես տալի, մի քիչ բրդեր գցել ես որնա»։ Ուրեմ քննություն ալնում, ուս քննությունից առաջ ես դասախոսը աղոտ քանում էլի աստու հետ ասում, «Աստված ջան», ասում է, «Ես իրեք ուսանողներիցս ո՞ր մեկ ինչ գնահատական կստան»։  Ասում է, «Մեկը լավ սովորող է, մեկը տես միջին կարգի են, մեկը վաբշը չի սովորում»։ Մեն լավ սովորող է, կդրվելու է քննությունից։ Այն միջին սովորողը իրեքով կանցնի։ Ասում է, չսովորողը նախդ բարձր ստանալու։ Ասում է, «Խի աստված ջան, դա ճիշտ չի»։ Ասում է, «Որովհետև այն լավ սովորողը հույսը դրել է գրքի վրա»։ Այն միջին սովորողը մի քիչ ին վրա է հույսը դրել, մի քիչ գրքի վրա։ Ասում է, «Այն չսովորողն է լրիվ հույսը դրել այն վրա»։ Հո պատվադիտ չեմ անելու այդ մարդուն։ Աստված վերևից իշնում է, գալիս է մտնում Աբարան, ասում է, «Լա արցնեմ տենամ, ինձ ճանաչում են, թե չեն ճանաչում էլի»։ Աբարանցին օրոյին առաստվում, ասում է, «Դու ինձ ճանաչում ես»։ Սավը տանամ, ասում է, «Դեմքը տավոր ծանոթը»։ Ասում է, «Գուգոյի հոպալն ես»։ Ասում է, «Չէ»։ Ասում է, «Գուգոյի քերին ես»։ Ասում է, «Չէ»։ «Գուգոյի պապին ես»։ Ասում է, «Չէ»։ «Գուգոյի օրոխպոր տղեն ես»։ Ասում է, «Չէ, ախպեղ, ես ինձ իբաբշե Գուգոյի հետ կապում էլի, Գուգոն պրիչում ստե»։ Մերնավ սաղտիտ, ախեր նկարդ Գուգոյն ստան պատին եմ տեսել չի։ Սաղսը գիտենք, որ Քրիստոսին Հուդան ա դավաճանել։ Վերջի անգամը, որ նստում է սեղանի շուրջ հաց ուտելու, ես Քրիստոսը ասում է, «Այսօր իմ 12 առաքյալներից մեկը ինձ դավաճանելու է»։ Ովշում ախպեր սաղի մեջ շփոթություն անգնում, բան ես մեկն ա գալի։ Տեր Իսուս ասում է, «Միթե ես պետք է քեզ դավաճանամ»։ Ասում է, «Ոչ, որդիակի, են մեկն ա գալի»։ «Միթե ես քեզ պիտի դավաճանամ»։ «Ոչ», ասում է, «Դու չես»։ «Են մեկն ա գալի»։ «Միթե ես քեզ պիտի դավաճանամ»։ «Ոչ», ասում է, «Դու չես»։ Այս սաղ գալի հերթով ասում, գնում են, «Դես Հուդան գիդի ինքնա»։ Ասում է, «Ես էլ եթամ ասեմ, պալիկ չլնեմ էլի, որ ես եմ դավաճանելու»։ Եթում ասում է, «Տեր Իսուս ասում է, միթե ես եմ քեզ դավաճանելու»։ Ֆրուսից են, «Է, միթե ես եմ քեզ դավաճանելու»։ Ամբայ արա մեկը ոբշում մտնում է անտար, դեմը առյուծ ալում, ըս երտը կայնում է ոբշում, չոքում է գետին, ես կսում աղոտ կանել, ասմա, «Տեր աստված, խնդրում եմ, ես առյուծին քրիստոնյական հատկություններով ոշնի էլի»։ Ոբշում մեկ էլ ես առյուծը չոքում, ասմա, «Տեր աստված, օրհնիր այս կերակուրը»։ Արա ես աբարանցի նորոն ոբշում մի հատ խանութում էթում է պահակ անդում, պահակությունն է անում, գիշեր ես հերը տղուն ասմա, «Տղա ջան», ասմա, «Ալե գնա տես այդ պահակը, օգնաս չի»։ Ես երեխին գալիս է, ոչմ խանութի շուշեն կտկցնում է, իսկ նորոն ասնում, ասում է, «Ով ա»։ Ասում է, «Տիրոշ տղեն»։ Ասում է, «Իսուս, դու ես»։ Ասում է, «Աստված մարդկանց ստեղծեց տարբեր տարբեր, հենց հասավ Չինաստանին, արա դավադի տեղավ»։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։